Երկխոսության և քննարկումների նոր հարթակ Գյումրիում։ Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ և Միացյալ Նահանգների ժողովրդավարության ազգային հիմնադրամի ֆինանսական աջակցությամբ հիմնվել է երկխոսության մեդիա կենտրոնը։ Ինչպես նշում են կազմակերպիչները, սա լինելու է նոր հարթակ ինքնարտահայտվելու, քննարկումներ իրականացնելու և նոր գիտելիքներ ստանալու համար։ Կանցկացվեն վերապատրաստման դասընթացներ, ուսուցումներ և փորձագետների խորհրդատվություն։ Առաջիկայում տեղի կունենան նաև ընտրական գործընթացներին վերաբերող քննարկումներ։ Մեդիա կենտրոնը նաև ուսուցումների և վերապատրաստումների հարթակ է։ Սա իր տեսակի մեջ եզակի կլինի, հարթակ կլինի ազատ բոլորի համար։ Այստեղ կարող են և լրագրողները հարցազրույցներ վարել և կարող են քննարկումներ անցկացնել, քաղհասարակությունը, իդեպ քաղհասարակության մեջ մտնում են նաև կուսակցությունները, կուսակցության ներկայացուցիչները կարող են անցկացնել մամուլի ասուլիստներ, քննարկումներ։ Պրոֆեսիոնալ լրագրության համար և ավելի պրոֆեսիոնալ աշխատանքի համար դա աստված որ սա լինի լուրջ հարթակ։ Մենք ունենք ակտիվ քաղաքացիական հասարակություն, դա գաղտնիք չի։ Մենք ունենք բոլոր հնարավոր գործիքները, գործիքակազմը, որը կարելի է օգտագործել, դրա ճիշտ գրագետ օգտագործման խնդիրն է մնում։ Եվ ուզենայի մի բան առանձնացնել, քննարկումների մշակույթը։ Քննարկումների մշակույթի կարիքը այսօր մենք իրոք ունենք։ Մենք աշխատելու ենք շատ բաց, կազմակերպելու ենք ասուլիսներ, քննարկումներ, որտեղ վեր են հանվելու բազմաթիվ խնդիրներ, առողջապահություն, կրթություն, քաղաքականություն, չի լինելու մի ոլորտ, որը մենք բաց ենք թողնելու։